Ողջույն քաղցած սպասման հարթման շրջանակներում այսօր մեզ համար պատրաստելու է դերասան Աղասի Հունանյանը։ Հետևեք հարթման շրջանակին։ Он черный, он горячий, он настоящий, он любимый, любимый Либо, мой кофе. Совсем я созрел для решений. Притворяться устал от таких отношений. Натуральный во всем. И таким будет ужин. Я добавлю его, он для этого нужен. Кетч, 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 кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин. Անուշիկս արդեն գալիս է, ինչ ցանկանայիր որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիսատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աճափի բերքից, ույնսոն թվից վերև չլինի, ու ալյուր չմոռանաս։ Իսկ ինչ ալյուր, կանաբայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանիկ ալյուր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Либо. Экзотика Америки. Дыхание Африки. Магия Азии. Кофе из лучших кофейных регионов мира. Либо. Кофе трех континентов. Ոբսի հաճելի հյուրեր, բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալություն, որ համաձայնել եք այսօր մեզ ընդունել։ Շատ հետաքրքիր վայրում են գտնվում, պաստորեն։ Համեցեք։ Մի պահ չհասկացա էլ Երևանից դուրս եկանք, թե Երևանում ենք դեռ։ Երևանից դուրս, Երևանին կպած։ Երևանից դուրս, Երևանին կպած, շատ լավ։ Ինչպես է տրամադրությունը։ Անտիր, հաղորդ։ Նախաճաշել եք արդեն։ Ճիշտ ասած չէ։ Ինչու սովորություն չունեք նախաճաշելու։ Անգից որ ասեմ, այդքան էլ չէ։ Լավ, ես էլ չեմ սիրում, բայց ասում են բժիշկները, որ կարևոր է նախաճաշել եւ լավ նախաճաշել, օգտակար նախաճաշել։ Լավ, մի փոքր պատմեք այս կառույցի մասին, տեսնում եմ դեռ չեք էլ ավարտել նոր կառույցը եւ անցնենք արդեն խոհանոցին։ Շատ բարի։ Ուրեմն Սուրեն ջան, այս տունը կառուցվել է հիմքից 2018 թվականի հոկտեմբերի 5-ից, հիմքը փորվել է 4 տարի փաստը։ Հա, ու 2019 թվականի հոկտեմբերի 5-ին արդեն մտել ենք տուն, եկել ենք ապրելու։ Այդ մեկ տարում գրեթե հասրեցինք աղագին բան։ Ճիշտն ասած, այսօր մի քիչ կիսատ բաներ կա, դա արդեն կապված էր այդ չարաբաստիկ այդ ռոբիտի հետ, որ ոչ մի տրամադրություն չկար, հետո այդ պատերազմական վիճակը ու անընդհատ այսպես լարված։ Հիմա մեր իշխանությունը դիտում է, ասում է, բացում են դերասանները վատ են ապրում։ Հա, կարգրած ես տունը Նիկոլի թվին են սարքել։ Հիմա որ ասում չեն էլ հավատա, դե որ Փաշինյանը որ իրա քայլ արեց, ասի ես էլ իմ քայլ անեմ ու փաստորեն իմը ստացվեց։ Բարձ։ Լավ, գնանք դեպի հա երիտասարդություն, մանկություն եւ հասկանանք թե ինչը ձեզ բերեց էկրան, սերիալներ, ֆիլմեր։ Հա։ Նախ որտեղ եք ծնվել։ Ես ծնվել եմ Ջավախքում։ Օ՜։ Այնտեղի դպրոց եք։ Այո, այնտեղ դպրոց հաճախել։ Հայլուն վրացերեն գիտեք։ Չէ, վրացերեն մենակ Գամարջոբա Ջոմար Գաբաս գիտեմ։ Բայց ո՞նց կարող եք այնտեղ ծնվել, մեծանալ եւ չիմանալ, չէ՞ որ։ Սուրեն ջան, դեռ որ մեծամասնությունը հայեր են ապրում։ Ջավախքում, այո։ Հետո վրացերենի մասնակետ այնպես նորմալ չունենք էլի, որ ասենք չնայած շատ լավ կլիներ, որ իմանայինք, ինչքան լեզու գիտես, այնքան մարդ ես, մանավանդ որ հարևան երկիրա, հիմա ասենք Հայաստանում եմ ապրում, բայց ընդ դեմ ծնվել, Կաբնդեի հետ շատ մեծ է, բայց դա չկար այդ հնարավորությունը, այտենց չկարեցանք սովորենք, ասեմ որ դպրոցում շատ լավ սովորել եմ, դրա հետ մեկ դեր ինչքան լավ էի սովորում, այնքան շատ չարաճճի, չափից դուրս չարաճճի, այն կարգի որ երբ որ առաջին դասարան ես հաճախեցի, դպրոցի դիրեկտորը մի հիանալի անձնավորություն լավ մասնակետ ասեց, վայ, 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 դու ել եկար, այդ կարգը արդեն անունս թնդում էր, այդքան չար էի։ Մի բան հարցնեմ էլ, վերջես իմացա, որ սահման չեն թողում անցկացնել Հայաստանից դեպի Ջավախ Վրաստան հայկական գրքեր, այդպիսի բան կա, թե չափազանցում են։ Մի ժամանակ կար, հիմա կարծում եմ դժվար էլի։ Ո՞րն էր պատճառը։
Դե երևի չէին ուզում, որ ասենք մեր հայկական դասագրքերով այնտեղ դասավանդեր, դե բնականաբար, որ ասենք ինչքան լավ լինես, հա, հա, միշտ աշխատում են այն ձևի անեն, որ իրենց է լինի առաջինը, հետո նոր մնացածը։ Բայց կոնֆլիկտներ չկա, չէ՞։ Չէ, բացարձակ չի լինի, ախրքալակում չի լինի, որովհետև մեր ժողովուրդը։ Շատ լավ, դպրոցը ավարտեցիք։ Հա, դպրոցը ավարտեցի, բայց փոքրուց իմ երազանքները, որ կամ պետք է դառնայի երգիչ, կամ պետք է դառնայի դերասան։ Երկուսն էլ իրականացավ փաստորեն։ Սուրեն ջան, չէ, մի քիչ իրականանալը մի քիչ հարաբերական է, դե մեծ դառնալու համար դեռ շատ ճանապարհ կանցնելու, պետք է, չգիտեմ, շատ ճանապարհ անցնել։ Պատճառը Շարլ Ազնավուրն էր, նայել է, չէ, ժողովրդից։ Այո, այո։ Թե ուրիշ պատճառներ կային երկիչ դառնալու։ Չէ, ուղղակի, ասենք, փոքրուց իմ մեջ կար էր էդի, նախ այն, որ ասենք շատ սիրում էի, ասենք, որ հերոստացույցով տեսնում էի, ասենք, ճանաչված երկիշներ, դերասաններ մեր հայ ազգի, ասում էի, ախ, տեսնես կլինի այդ օրը, որ ես գնամ Երևանում ապրեմ, ու այդ մարդկանց մոտիկից տեսնեմ, բայց չէի պատկերացնում, որ բախտ կվիճակվեր, որ պետք է գամ իմ ուժերով հասնեմ այն վիճակին, որ այդ մարդկանց ոչ թե տեսնեմ, այլ շփվեմ, նույնիսկ նկարահանվեմ այդ մեծերի հետ։ Լավ, դպրոցից հետո գնացիք կոնսերվատորիա, թե թատերական։ Սուրեն ջան, ուրեմն ծնողներս ուզում էին, որ հերս ուզում էր իրավաբան դառնալի, կամ հակառակը, մերս ուզում էր բժիշկ դառնալի, ինչ որ կամ հակառակներ, չէ, հայրս ուզում էր բժիշկ դառնալի, մերս ուզում էր իրավաբան դառնալի, ասում էր տղաճան հենց պապին դիր թևի տակ մի բարի տենամ սազում ա քեզ, ես էլ դե տենց այդ պահը լավ խաղում էի, հա, բայց այդ ձգտումը չկար, նույնիսկ հայրս ինձ տարավ Ռուսաստան, Մարդովիա, Սարանսկ քաղաք, տարավ ընդ որ այն ժամանակ մոդայր չէ, որ տանում են փողոբանը, որ երեխեքին ընդունել այն մանավանդ հայրը Ռուսաստանում, այդ ամեն ինչը շատ լավ էին անում, տարավ ընդ խոսացինք, ասին վսյո գա սեպտեմբերից 10-ի կնստի, որը հետս պիտի փողը տար, ասի այ պապ ջան, հլը մի տուր այդ փողը, առ ասես տղա ջան, ասես կոմիտքը ծուրա, ես տենց եմ կարծում, ասի չէ սեպտեմբերի որ 10-ի կան այդ ժամանակ, ասի այդ փողը կտանք, եկանք հասանք տուն, ասի ես ոչ մի տեղ էլ չեմ գնում, ես գնում եմ թատերական ինստիտուտ, այդ տղա ջան, ի՞նչ թատերական, քեզ պետքա, քեզնից ի՞նչ դերասան, բան, ասի չէ, վերջը, տենց ծանոթ կտանք, երջանկա հիշատակ Սոս Սարգսյանի մոտ եկանք, որ ստուգեր տեսներ ինչ-որ տաղան, ընդունակություններ ունեք, թե ոչ, եկա ինչ-որ հարցրեց, ընդ ասմունք, և այլ բան, ի՞նչ ես կարում անես, և այլ, ամեն ինչ արեցի, ի՞նչ մեկ ինչ ասմունք եցիք, թե չէ, ոչ, ես գիտես ինչքան ժամանակ անցել, ուրեմն այսօրվա նման Սոս Սարգսյանի այդ այն լորեցուն համահունչ մաքուր ժպիտով ու հայացքով գլուխը շոյեց, ասեց տղա ջան, ասեց ուրիշի կնգան պաչելով ընտանիք չես պահի, գնա ասեց ուրիշ բանով զբաղվի, լուրջ էդ պիսի բան, հա, այդ ձևի ասեց, իսկ դուք ինչ պատասխանեցիք, բա դուք ինչպես եք պահում, չէ դե այդ ժամանակ ես տեսել էի այդ լեգենդար մարդուն, պատկերացնում ես էկրանով ես տեսնում ու իրական կյանքում ես տեսնում, էդի ինքան բան ա քո մեջ փոխում, էլ դու ոչ մի բան, թեկուզ որ ասենք վատ բան էլ ասել, էդի արդեն իմ աչքին չէր երևում, որովհետև այդ լեգենդար մարդուն ես անմիջապես տեսել եմ, դեմը կանգնած ինքը ինձ լսել ա, մի խոսքով չգնացիք ուրիշի կնոջը համբուրելու։ Ոայ Սուրեն, ես ինչ հարցեր ես տալիս, ես չեմ համբուրում, բայց ուրիշի կնանիկ ինձ համբուրում են, այսինքն հարգել սիրելով էլի, դե տեսնում եմ մարդիկ հարգում են, սիրում են, նկարվում են, փաթաթվում են, գրկում են, բայց լրիվ չէ, դե մեր հեռուստատողին ասենք, որ հատուկ տեխնիկա կա, որ այդ համբուրվելը իրական համբուրվել չի և այն ամեն ինչ կադրում տեսնում ենք, այնքան էլ իրական չի, ինչ որ տեսնում ենք։ Սուրեն ջան, համ էլ այդ ընթացքում դու քո դերն ես կատարում, այդ ընթացքում սկի չես էլ զգում, ասենք կնոջ ես գրկում համբուրում, թե ասենք ինչ որ մի առարկա այդ բանին, բայց բոլոր դերասանուհիների ամուսինները հանդարտվեցին, դե չէ, բնականաբար հետո սիրելի հեռուստատիտողներ ջան, մենք որ աշխատում ենք այդ ասպարեզում, ում հետ որ աշխատում ենք, բոլորը մեր համար հարազատ մարդիկ են, հենց որ ուրիշ բաներ մի մտածեք։ Լավ, ուր գնացիք, թատերական չգնացիք փաստորեն։ Չէ, գնացի։ Գնացիք, ընդունվեցիք։ Սոս Պետրոսյանը կուրս էր հավաքում երաժշտական կոմեդիայի թատրոն, գնացի այնտեղ, շատ լավ էր ամեն ինչը, բայց ախր Սուրեն ջան, ես ամեն ինչ որ հեռուստատեսը տեսնի, ինձանից լավ բան չի սովորի, դե որովհետև մի քիչ վարկս էն չէ էլի, պատկերացրեք դպրոցը նոր ավարտած, տաքարյուն երիտասարդն էլ ճավախից, եկել եմ Զեյթունի հանրակացարաններում էի մնում, դե մերոնք էին
իրենց լավը զգում, ամենուր ծեծ ու ջարդ, թե հանդակաց հարնում, թե քաղաքում ինչ թեմաներ ելնում, հետո երիտասարդ ես… Կոնֆլիկտը հնդիկների հետ էր, Զեյթունի հանդակացում հնդիկներ են մեծամասն։ Հնդիկների կային, չէ, կոնֆլիկտը քաղաքի մեր տղաների հետ էր, Զեյթուն մանում են, խառը տարբեր տեղերից։ Լավ, մենք խոսակցությունը կշարունակենք, բայց անդրադառնանք բուն, հա, մեր հարթման թեմային, մենք քաղցած ենք եւ ինչ է այսօր մեզ համար պատրաստելու։ Իդեպ այն բաժակ առաջան սուրճի բաժակն է, թե ի՞ թե։ Չէ, դա մանա ծաղկաման է։ Հա, դեկորատիվ։ Հա, ծաղկաման է։ Այսօր ես պատրաստել եմ ձեր համար ջավախից ինչ որ մի բան։ Քանի որ ջավախը այնտեղ խոհանոց ավանդական հայր այնտեղ վրացական խոհանոցին են ավելի շատ, հա, ավելի շատ վրացականին են մոտիկ, ճիշտ ասած ես քանի որ այդպես խոհանոցում այդքան շատ չեմ փայլում։ Սացիվի չեք կարող պատրաստել։ Չէ, չէ, ես մենակ սասիս կեմ կարող լավ ասեմ։ Իմ ջայլոց ասեմ, որ այն ժամանակները, այն սովետի ժամանակները, հարսանեկների ժամանակ մեր մոտ բաժակ բանը ներփեշիկ սասիս կի էլի, ասես ասած, դա էին քաշում կոնել տոմատը լցրած, այն մնացածը չէ։ Տոմատը տղեմալի։ Չէ, տոմատ, տոմատ։ Այն խորոված, մորոված այն մնացած բելուտների չէինք ուտում, որ այդ այն ժամանակ ոնց որ հարգի կերակուր ելներ էլի, անպայման էդի քաշեն դրանից օգտվել։ Լավ, աղաս փարս տամ էլ ձեր տանը լավ համեղ տղեմալի կա ջավախքի։ Իհարկե։ Ջոն Ջոլի ունեք։ Այդ մեկը չգիտեմ, էդի պիտի տանտիրուն հարցնենք, ի միջալոց ասեմ, որ քինես շատ լավ պատրաստում ես, ուրեմ, շատ լավ։ Դե կարծում եմ այսօր կօգնի ձեզ խոհանոցը։ Լավ, ի՞նչ ենք պատրաստելու։ Այսօր ձուկ մաղալի վրա։ Ձուկ մաղալի վրա։ Այո։ Շատ լավ, ձուկ ունեք, թե գնանք բռնենք։ Երբ հետ է առիթունացել ձուկ բռնենք։ Գետից է, բայց այդ որ խանութներում կա, այնտեղ չէ։ Չէ, գետից։ Ձուկ ունենք, բայց խանութից կվերցնենք։ Շատ լավ, գետից բռնել եք ձուկ։ Իհարկե։ Որ գետից, քուրից։ Չէ, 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 քուր գետից ձուկ բռնել կլինի։ Չէ, մեր մոտ ջավախի մեր տունը, այ որ ժամանակ լինի, բայց հիմա չէ էլի։ Ամրանը ես ձեզ խոստանում եմ, գնանք մեր տուն սուրեն։ Ջավախի մեր տուն։ Ահա։ Այտենս բնություն շատ քիչ տեղերում տես չէ։ Խմկաբերտային տեղ է, Վարդյան են տեղ։ Բացի այն, մեր տան դիրքը որ կա, հա, տան դեմը մեծ հողամաս է, հողամասի ներքևը ծառերը գալիս է այսինքն ջրի վրա, հոսող գետը։ Տանաշ տարածում։ Պայմանավորվեցինք 23 թվականի ամռանը միասին գնում ենք։ Ոչ մի խնդիր չկա, մեծ սիրով։ Ես կարծում եմ, որ այնտեղ էլի հայտնի հայեր կան, հիմա կդիտեն մեր արտումը, կարձագանքեն, կգրեն մեզ, ինչու համար իրենց պիտի նկարենք, թե եւ ինչու եւ արդյոք ունեն հետարքիր բնակարաններ կամ կարող են հետարքիր պատրաստել։ Շատ-շատ լավ բան է։ Լավ, առաջարկում եմ գնանք ձուկ բռնենք, գնենք։ Գնենք, բռնենք։ Իհարկե։ Եվ վերադառնանք արդեն մեր նկարումը կշարունակենք խոհանոցում։ Մեծ սիրով։ Միչենք եւ գնանք Ռոկֆոր սուպերմարկետ, կենտրոն պիտի գնանք։ Ոչ մի խնդիր չկա։ Դե գնացինք։ Լուրջ ձուկ էս բռնե, թե կա։ Հա, չէ, ընդ էլ մենք բանելու։ Այդ մեր տան տակն էլ իշտում էինք։ Ցանցով թե բանով։ Ցանցով էլ, բանով էլ, կարթով էլ։ Հա։ Հա, կան, դե լավ տեղեր կա։ Բարձա։ Բայց դա կա տղեմալի, թե խայտարակ են կլնել։ Չէ, կա։ Կա։ Հա, շատ լավ։ Դե գնաց։ Ահա։ Դե մի փոքր պատմեք այնուամենայնիվ որ թաղամասում ենք։ Նորակառույց թաղամաս է, ինչպես է կոչվում։ Սուրեն ջան, նորակառույց թաղամաս է, Արինչ Մհեր Մկրտչյան թաղամաս։ Մհեր Մկրտչյան։ Այո, բարձունքի վրա։ Ահա։ Շատ լավ տեղ է, շատ հանգիստ։ Բոլոր բնակողները շատ հանգիստ, շատ կարգի մարդիկ են։ Ոնց որ են կենտրոնի աղմուկից բանից կշտացած մարդիկ եկել են եւ ապրում են այստեղ շատ հաճ ու համերաշ, շատ հաճելի միջավայր։ Նոր ծառեր եք տնկել այստեղ։ Բարև ձեզ։ Այո, այս ծառերը շատ գեղեցիկ ծառեր են, տարվա մեջ երկու անգամ ծաղկում են։ Իսկ հարևանություն անում եք, հա, սերտ էսպես։ Իհարկե, իհարկե, բնականաբար։ Ես կռահում եմ, որ այս վրացական համարներով մեքենան ձերն է։ Այո։ Ահա։ Եվ խնդիրներ չկա, պետք է կարծեմ երկու ամիսը մեկ գնաք Վրաստան, թե ավելի հաճախ։ Չէ, Սուրեն ջան, ոչ մի խնդիր չկա։ Մեքենան ճիշտ ասած հայրիկիս անունով է, դե քանի որ մենք ջավախից ենք, իր անունով է գեներալնի տավերստա տվել։ Հասկացա։ Սամանը ասում եմ, որոշակի գումար կա, մուծում ես 1 տարվա կտրվածքով, 1 տարի կարող ես Հայաստանում արխային քշել։ Բարձր։ Մեքենաները կարծես Վրաստանում մի փոքր ավելի մաչելի են, որքանով որ գիտեք։ Մի փոքր չէ, բավականին մաչելի է։ Իսկով ձեր տալիս է։ Իհարկե։ Իսկ դուգանքները եւ այլն այս վրացական համարների վրա ազդում են, գալիս է թե ոչ։ Սուրեն ջան, անգերց ասած, ես որ
կարկազանց վարորդ չեմ, դա չեմ զգացել, չի գիտեմ։ Դե գնացել։ Ես վերջում եմ սահմանը անցել, եթե տուգանք լիներ, կարծում եմ սահմանին արդեն ինձ կզգուշացնեին եւ այդ տուգանքը։ Հիմա կտեսնենք թե ինչպեսի վարորդ է, գնացինք։ Շատ հանգիստ։ Գնացինք, գնանք Ռոքֆոր սուպերմարկետ, գնումներ կատարենք եւ վերադառնանք։ Աղաս, ենթադրում եմ, որ ձեր ամենաերկար եւ հաճախ անցնող ճանապարհը դեպի Ջավախքն է, հա՞։ Դե Ջավախքը մի քիչ շուտ-շուտ եմ գնում, Սուրեն ջան, բայց ամենաերկարը Ռուսաստան, Եվրոպա։ Մեքենայով։ Չէ, չէ։ Հա, մեքենայով ի նկատում եք։ Հա։ Հա, մեքենայով, հա։ Իսկ Ռուսաստան, Եվրոպա ինչ պատճառներ կան հաճախ լինելու։ Մեկ-մեկ յուրա խաղեր են լինում, բայց հիմնականը լինում է այդ ուրախ առիթներին հարսանեկան կնունք ծնունդ գնում եմ, վարում եմ, երկում եմ։ Դուք նաև հանդիսավար եք։ Այո, այո, իհարկե, վաստակավոր հանդիսավար։ Իսկ երբ ժամանակ եք ունենում ազատ կամ հյուրեր եք ունենում Ջավախքի, սուր եք տանում Հայաստանում, ի՞նչն եք ցույց տալիս, որտեղ եք հաճախ լինում։ Սիրելի վայրեր կան թե ոչ։ Առաջինը բնականաբար հյուրընկալում ես Քոջախ, Ջավախցուն վայել հյուրընկալությամբ։ Հետո արդեն ըստ ցանկության նայած ինչ նախասիրություն ունեն, ինչն է հետաքրքիր, բնականաբար Սևան ենք տանում, Ծաղկացոր ենք տանում, Գառնի Գեղարդ ենք տանում, մեկ-մեկ լորվա մարս, որպեսզի լավ բնություն լինի, որը որ ես եմ շատ սիրում, անկրկնելի բնություն ունի լորվա մարզը։ Եվ կարծում եմ ճանաչված արտիստներին լավ ընդունում են, հարգում են Ջավախքում։ Ոչ միայն Ջավախքում, դե Հայաստանում Ջավախքում այն սերիալները, որտեղ խաղում եք, ցույց են տալիս։ Այսուս ուրեմն էդի էդի միասը ուրեմն վերվարազների ժամանակ, որ դե առաջին հայկական սերիալներ, որ Շանթ հեռուստաընկերությունով եթեր գնաց, այդ ժամանակները գազ չկար Ջավախքում, բնական գազ, որ տունը ջերուցվեր, փա այդ ածուխման էին առնում, որ ջերուցեին, մի քիչ են, որ ասում եմ, մի քիչ շուտ էին քնում, որ ասենք վարելիքը էկոնոմիա անեն, սա գյուղի ժողովուրդը, հետո կողքի գյուղերից ենթում էին կարիվ մերոնց վրա, ծնողներից ասում էին, հետ տղուտ ասեք, թող չնկարվի, վարելիքը չենք հասնում, այ մարդ, գիշերը երկար նստում ենք, որ նայենք, չենք հասնում։ Պարզ է։ Հաղաս, հաղորդման այս հատվածում մենք միշտ հետևյալ հարցն ենք հնչեցնում. Ինչը կարելի է փոխել Հայաստանում, որ մեր հայրենակիցների, մեր կյանքը մի փոքր բարելավվի, փոխվի դեպի լավը։ Ինձ թվում է, Սուրեն ջան, Հայաստանում կա բավականին լավ բաներ, որ հնարավոր է փոխել, մի քիչ չեմ ուզում ինչ-որ քաղաքական թեմայով խոսանք, բայց ամեն դեպքում, այն որ հարց տվել ես, պետք է պատասխանեմ, էլի։ Պետք է խնդրենք մեր ղեկավարությանը, որ մի քիչ ավելի հայեցի լինեն, մի քիչ մտածեն Հայաստանի մասին և մի քիչ էլ ժողովրդի մասին, էլի։ Ճիշտ է, մեր ժողովուրդը ստեղծող, արարող ժողովուրդ են, բայց մի քիչ պետք է ավելի ուշադրություն դարձնել։ Շատ լավ, կառավարությունը կառավարությունից, մենք ինչ կարող ենք անել, յուրաքանչյուրս։ Ամեն մեկս մեր գործով պետք է ունենց անենք, որ Սուրեն ջան, գոնե մի բանով օգտակար լինենք, գոնե։ Թեկուս հիմա արվեստի բնագավառում ինչ որ անում ենք, գոնե մի քիչ դաստիարակչական, դեպի հայրենիքը ավելի սիրելու, այդ առումով ինչ որ բաներ անենք, որ գոնե կարողանանք, ասենք, մի թեթև օգտակար լինենք, համ էլ արվեստի մարդկանց մի քիչ շատ են ուշադրություն դարձնում, ասենք, լավ արեց, վատ արեց, լավ անում ես, լավն են ընդօրինակում, վատ անում ես, բնականաբար վատը ավելի շուտ են ընդօրինակում։ Բարձր։ Շատ լավ, շուտով կհասնենք Ռոքֆոր սուպերմարկետ եւ տեսնենք, թե ինչպես է գնումներ անում, արդյոք սիրում եք գնումներ անել, թե ոչ։ Ուֆ, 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 եթե իմ ցավալի թեման է շատ։ Կփորձեմ, կփորձեմ։ Նկարում կշարունակենք Ռոքֆոր սուպերմարկետ։ Եվ այսպես մենք գտնվում ենք Մաշտոց փողոցի վրա գտնվող Ռոքֆոր սուպերմարկետի դիմաց, Նայերի կինոթատրոնից մի փոքր ներքև ենք եւ գնացինք։ Երբ էս առիթ ունեցել եք Ռոքֆորի գնումներ կատարել։ Սուրեն ջան, առաջի անգամ, հա, բայց կարծում եմ, որ կենտրոնում լինեմ, մեծ սիրով կհամենամ։ Անպայման, Բյուզանդի 17 հասցեում կա Ռոքֆոր սուպերմարկետ, Արամի 86 հասցեում եւ Մաշտոցի 48 հասցեում։
խորհուրդ եմ տալիս անպայման այցելել։ Հիմա կամոզվեք, հասկանաք ինչու։ Բարևձեզ։ Բարևձեզ։ Սկսեցինք։ Եվ այսպես բանջարեղենի բաժնում մեզ ինչ է հարկավոր։ Մեզ առաջինը խառական այսի վերցնենք։ Ահա, բուլղարական պղպեղ։ Ասի, ես տեսնում եմ, որ շատ լավն է։ Այդքան էլ սեր չունեք, հա, բանջարեղենի խանութը։ Ես մենակ ուտելու հետ սեր եմ։ Սուպերմարկետներում գնումներ կատարելու։ Իսկ հագուստի խանութում թե նույնպես սեր չունեք։ Չէ, հագուստը դե բնականաբար ես պետք է այդքան ընդրեմ, քանի որ ես մենակ իմ ճաշակով ոչ մեկի հաշվի չեմ առնում։ Իսկ նայեք, ես հակառակը շատ սիրում եմ սուպերմարկետներում գնումներ կատարել։ Ինչ է հարկավոր։ Զանգ կնոջը։ Չէ, չէ, չէ։ Չէ։ Խառը կանաչի։ Ահա։ Լոլիկ հարկավոր է մեզ։ Չէ, ունենք։ Ես կասում ձկան հետ կիտրոն անպայման հարկավոր է։ Եվ նաև սխտոր, գիտեք։ Թե ձեր բաղադրատոմսի մեջ ձկան համար սխտոր նախատեսված չէ։ Կարանք անենք, բայց իմ համար մեկ է։ Շատ լավ։ Չէ, ուրեմն եթե մեկ է, չէ։ Չէ, դրանք ամեն ինչը կա։ Ասենք այստեղ գարեջուր են վաճառում, բայց կարծում եմ գինի է մեզ այսօր հարկավոր, ոչ թե գարեջուր։ Քանի որ ձուկ ենք սարքելու, ասում եմ ջուրը խնայեք եւ խմեք գարեջուր, ճիշտ են ասում։ Ահա, կանք մսամթերքի բաժին։ Իրապես, ճիշտ վերցրինք, հա։ Եվ մեզ ձուկ է հարկավոր։ Երկու հատ իշխան թագավորական ախպերների համար։ Ահա։ Համեցեք, ինչ ձուկ է պետք մեզ։ Իշխան, բնականաբար իշխան։ Իշխան։ Երկու հատ միջին չափ։ Ռոկֆոր սուպերմարկետում հիանալի հացի խմորեների թփասների բաժին կա։ Շատ լավ տեսականի է, այո։ Միշտ թարմ կուասաններ եւ ամեն ինչը միշտ թարմ է։ Ինչ հաց է մեզ հարկավոր։ Դուք որից որ օգտվելու եք, Սուրեն ջան, որ ձեր սրտով է լինի։ Ես կսանկանայի այս բագետներից եւ սպիտակ եւ մուկ գույնի, խնդրեմ, եթե կարելի է։ Նայեք, այստեղ հիանալի կուասաններ կան, այս կողմում խմորեղենի բաժինն է, թխվածքները։ Ամեն շատ բորակով եւ ամենակարևորը շատ համեղ։ Շատ գեղեցիկ է երևում։ Ճիշտն ասած, ցավոք սրտի համը չեմ ուզում փորձել, Սուրեն ջան։ Հարգելի պատճառով, էլի, քանի որ ես շատ քաղց արտաղ եմ, մի քիչ շաքարի պարունակություն կա, էլի, օրգանիզմում ես։ Դա իրականում, էլի։ Չէ, աշխատում եմ, ճիշտն ասած, չչարաշայեմ։ Շատ լավ։ Էլի տենես գնացեք վերցնեմ։ Գինին։ Բնականաբար ով է ընդունում գինին, ես թե դու։ Քանի որ ես գնումներ ունեք կատարելու։ Չէ, մենակ ձուկը վերցնենք։ Ամենայն դեպս զանգարեք ձեր կնոջը, միգուցե ինչ-որ մի բան բաց ենք թողել։ Դժվար, Սուրեն ջան, մնացածը տաննա, սաղ, բայց տնական, մաքուր, ավելի։ Շատ լավ, ուրեմն ես գնացի գինի ընտրելու։ Ես էլ ձուկը կվերցնեմ, կմոտենամ։ Ձուկը վերցրեք եւ կհանդիպենք դրամարխի մոտ, լավ։ Շատ բարի։ Եվ այսպես հանդիպեցինք դրամարխի մոտ։ Ես գինին ընտրեցի եւ այս պայուսակի մեջը, իդեպ բոլորին խորհուրդ եմ տալիս հենց կտորի պայուսակներ օգտագործել գնումների համար, այլ ոչ թե պլաստիկ։ Նաև ասեմ, որ Ռոկֆոր սուպերմարկետը մեզ խմորեղեն նվիրեց։ Օ, շնորհակալություն։ Թե ինչ է նվիրել, արդեն հարթման վերջում սեղանի վրա կտեսնեն։ Աղաս, դուք զեղչի քարտ ունեք։ Չէ, արդեն ունեք։ Ռոկֆոր սուպերմարկետը ձեզ նվում է 5% զեղչի քարտ։ Օ, շնորհակալություն։ Կարող եք այսուհետ Ռոկֆոր սուպերմարկետից զեղչված գնումներ կատարել եւ որքան է կազմում 11278 գրամ։ Աղաս, եւ ես ցանկություն ունեմ վճարելու։ Չէ, Սուրեն ջան, երբ որ ձեր տուն հյուր կգամ, այդ ժամանակ դու կվճարես։ Բայց քանի որ մեր տուն են գնալու, գիտուր ես անգամ ես վճարեմ եւ նաեւ ուզում եմ ասել մեր հերոստատիտոներին, որ շատ լավ ընդունելություն, շատ ворակ, ամեն ինչի համար շնորհակալություն։ Մաքուր, չէ՞։ Իհարկե, իհարկե։ Այս տպավորությունը, որ ոչ թե սուպերմարկետում ենք, այլ այո, լաքշերի խանութներից մեկում։ Այո, այո։ Իրոք անգից եմ ասում, շատ մեծ տպավորություն ստացա։ Առաջին անգամ էր, կարծում եմ, շարունակական կլինի անպայման։ Եթե գները մաչելի։ Խնդրեմ։ Արդեն զգացվում է։ Զեղչեք, նախ մաքրող զեղչեն։ Ահա։ 10714 դրամ։ Շնորհակալություն։ Տունս քանդվավ։
Ես ձեզ առաջարկում եմ։ Շատ լավ է, չէ, շատ լավ է, Սուրեն ջան։ Կատակով եմ ասում էդի։ Հողը մենակ աշխատելու համար չի, պետք է նաև ծախսես, մի ձեռով տաս, մյուսով ստանաս։ Ներկայացնեմ ձեզ Լեբո սուրճի աղացած տեսականին, որը մշակվում և աղացվում է հատուկ տեխնոլոգիայով։ Հատիկավոր էսպրեսո սուրճի սիրահարները գնելիս ոչ միայն հաճելիորեն կզարմանան բավականին մատչելի գնով, այլ նաև համային և որակական բարձր հատկանիշներով։ Ներկայացնեմ Տորաբիկա կապուչինը 3-1-ում լուծվող սուրճը, որը ունի 100% բնական բաղադրիչներ և իհարկե համային յուրահատուկ և անմոռանալի հատկանիշներ։ Կոֆե Ջոյ թխված կաբլիթը իր արտադրման տեխնոլոգիայի և հատուկ բաղադրիչների շնորհիվ ունի անկրկնելի համ։ Լեբո սուրճ 3 աշխարհամասերից։ Աղաս, ես կարծում եմ, որ ձեր տանը սուրճ շատ է սպառվում։ Իհարկե, բնականաբար, մանավանդ ես։ Հա, չաշված հյուրերը։ Խորհուրդ եմ տալիս օգտվել Լեբո սուրճից, որովհետև իսկապես շատ համեղ է և որակով։ Սիրով նվիրում ենք։ Շատ շնորհակալություն։ Աղաս, Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ և բնական բաղադրիչներ։ Սլաբադա մայոնեզն ունի ընդգծված նուրբամ, ուստիայն կարելի օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս։ Ցանկացած աղցան Սլաբադա մայոնեզով կդառնա նուրբ և համեղ։ Սլաբադա բուսարեղներն ունեն հաճելի համ և բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչս 20-թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ և մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Չգիտեմ, երբեւիցե առիթ ունեցել եք օգտագործել Սլաբադա ապրանքանիշը, բայց ես խորհուրդ եմ տալիս, որովհետև շատ որակով է և շատ համեղ։ Իհարկե օգտագործում ենք, Սուրեն ջան, իրոք որ շատ լավն է։ Շարունակեք օգտագործել, սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղենը, ալյուրը և իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաև գեղեցիկ փաթեթավորված են մաքուր և տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի և համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ և հարուստ տեսականին։ Աղաս, ուշադրություն, 100% բնական կակաո ենք բերել, որը յուրատուկ համ և բուրկաորդի յուրաքանչյուր թխվածքի նաև կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեր և ձեր ընտանիքի անդամների համար։ Արդեն մոտ 30 տարի հայկական շուկայում է մառանիկը, շատ որակով է, շատ համեղ, արագ պատրաստվող։ Հիշում եք կարգախոսը մառանիկի։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մառանիկ, այո։ Սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն։ Սկսենք։ Իհարկե։ Դե, մեզ բարի ընթացք։ Բարև տեսանք, մեր բռնած գործին հաջողություն, ինչպես ասում են մեր ջավակցիները։ Գնացինք մեր առևտուրը արեցինք, հիմա տեսնենք, ոնց եմ կարում սարկեմ։ Սուրեն ջան, մի անհամեստ արսելի, շատ մարդկանց տուն է գնացել հաղորդում նկարելու, եղելա, որ ասենք սարկելուց մի տեսակ ինչ եղել չի ստացվել, ես խայտառակ իրավիճակ։ Եղելա, եղելա։ Ինչո՞ւ էլ կլինի։ Չէ, ինչի։ Ես կարծում եմ, որ միասին տակից դուրս կգանք, հետո իհարկե ձուկ պատրաստելը շատ պարզ է։ Մեզ հաջողություն այդ գործում։ Հիմա որ ես խմեմ, պետք է մեր հեռուստատողները, ծանոթները, մոտիկները ասեմ, բայց ո՞նց է մեր չես խմում, ժողովուրդ ջան։ Նայեք, ովքեր են եկել մեր տուն։ Մի կում։ Իհարկե, մի կում քաջության համար։ Քաջության համար է։ Ահա։ Բայց կադրում նկարումից առաջ երբեք չի եղել, չէ՞, որ քաջության համար, համարցակ լինելու համար։ Չէ, չէ, դա էտի զավասկոյտ էֆեկտ է մոտս։ Շատ լավ։ Գնացինք։ Այո։ Եվ այսպես ձուկը մեզ համար Ռոքֆոր սուպերմարկետում մաքրել են և կարծում եմ հայտնի մաքրել են, այո։ Այո։ Ինչ պիտի անենք։ Պետք է առաջինը համեմենք, Սուրեն ջան, քանի որ ձուկը աղ շատ է սիրում։ Ահա։ Առաջինը սկսում ենք աղից։ Լավ։ Ահա։ Եսի այսինքն ասեմ անում, որ սրա այս մեծ այս ծակերը, որ միտեղ շատ չկուտակվի։ Սա այսինքն ակուրատնի լցնում ենք։ Կարևորը այս մասում պետք է լավ լցնենք, որովհետև ինքը կարող է չհասնի աղը լավ վերցնի։ Աղաս, տատիկի պատրաստածը մայրիկի թե կնոջ ձեզ համար ամենահամեղն է և ամենացանկալին։
անգից ասեմ 1000 օգորմի տատիկից շատ լավ է պատրաստում, բայց ասուրեն անգից եմ ասում ավելի հաճելի կինս է պատրաստում։ Ճիշտ է, մամայի ձեռքի եփածը ուրիշ է, ինչքան էլ ասենք չգիտեմ ոնց չլնի, դա ուրիշ ձևի է։ Այ մորս թխած հացը ոչ մի հացի հետ չեմ փոխի։ Ինչալից մեր հերոստատողին ասենք, որ այս նախապատրաստական աշխատանքները ձեր կինն է արել, ուղղակի ասեց ես լարվում եմ տեսախցիկից, կներեք չեմ կարող լինել։ Իսկ որտեղ է ձեր կնոջ հետ ծանոթացել, նույնպես Ջավախքում այնտեղից է։ Այո, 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 Սուրեն ջան, հիմա ես մանրամասն կասեմ, հան սյանեմ հանել ասեմ։ Ես ու կինս նույն գյուղից ենք։ Ուրեմն կինս պապայիս ընկերոջ աղջիկն է։ Դե գյուղերում մի քիչ մանավանդ Ջավախքում էտի շատ հենց ընդունված է, որ իրարից շատ մտերիմ էլ նում դասարանցիները, որ մանկությունից մանավանդ մեծանում են, դեռ հարևանությունն էլ է ուրիշ։ Հա, կողքը հանկարծ նստած ուրիշ տղա չլինի դասանում մանկապարտեզում։ Հերս ու աներս, Արմինեի հայրը, իրար հետ նույն դասարանը սովոր է, միասին ավարտել են, միասին գնացել են բանակ, նույն տեղը Գերմանիայում ծառայել են միասին, ինչպիսի զուգադիպություն, ու միասին էլ զորացրվել են։ Դե հիմա էլ արդեն խնամի են աշխատում, էլի։ Հասկացա։ Այդպիսի մտերմություն։ Բայց դա զուգադիպություն էր, թե այն ժամանակ կոռուպցիոն սխեմաներով էր։ Չէ, չէ, այն ժամանակ կարծում եմ դժվար է ձևի բան եղածելներ, որովհետև խորտային ժամանակ շրջանում կոռուպցիա չկար։ Ես կարծում եմ, որ ամենավառ եւ ամենաշատը եղել է հենց այն ժամանակ, ինչ տվում է։ Բայց ում բռնել են, գնդակահարել են, կարծեմ։ Հա։ Ու այդպես պետք է լավ աղապատել։ Հա, հա, ձուկը, որովհետև աղ շատ է սիրում։ Աղս մի փոքր պատմեք կադրից դուրս, հասկացա, որ թատերական ինստիտուտից հետո դուք նաև գնացել եք դեպի կոնսերվատորիա։ Կոնսերվատորիա, այո։ Ինչու՞։ Սուրեն ինձ հայտարակ մի արա էլի։ Բայց կասեմ, չէ, ոչինչ։ Մի քիչ իմ համբույթ վարքի համար ինձ թատերականից հեռացրեցին։ Հեռացրեցին։ Բայց դուք դից բարի աչքերով եք, ագրեսիվ։ Բայց դե երիտասարդ են եղել ջայել եւ ամփորձ։ Այն որ գյուղից եկել ես քաղաք ինքնահաստատման այդ տարիներին էր Պաքարյուն։ Սոս Պետրոսյանը ինձ բաներ անում, հույս էր տալի, ասում էր, որտեղ ասում էր Ալլա Բուկաչովան, Բարի Սովնան նույն կուրսից ենք եղել, բան այնտեղ ինքը դաշնամուր էր նվագում, հետո իրան խորհուրդ տվեց մեր ռեժիսորը, որ գնա երկի գծով անպայման, դու տեսնում ես ինքը ինչ հատ արծե, միգուցե քեզ էլ բախտը ժպտա, բան հենց հուսադրող, բայց շատ դժվարությամբ բաժանվեցինք, բայց խելքսում միտքս դեպի էլի այն ժամանակ Գեղարվեստա թատերական ինստիտուտ էր կոչվում։ Հետո գնացի։ Ո՞ր կուրսը գնացի։ Լավ, Սուրեն, էլ էտի չասեմ էլի, ամոթը։ Մի քանի ամիս փաստը։ Մի քիչ շատ։ Հետո մի տարի մի քանի ամիս։ Ասեց, ես քեզ հիմա մի հատ համար կտամ։ Ասեց Բադալյան, կզանգեք, Բադալյանին կխնդրեք։ Չեք վախենում, ձուկը տեսնեք, դողում է դեռ։ Այնձով դնա որ չթող, այս հարկան է։ Այո, իսկապես։ Հա, չէ, չէ։ Ու ասեց կզանգեք, իմ անունից կասեք, կգնաք Թոմիա ձեր ստուգի, դու գնացեք անպայման, որ դառնաք երկիչ։ Ասի շատ բարի։ Զանգեցի այդ հեռախոսամարով, անգից ասած ես չպատկերացի որ Բադալյանի մասին է խոսքը։ Ահա, զանգեցի այն ժամանակ դեռ սոթեվի հեռախոսներ չկար, այդ տնային դամաշնի հեռախոսներն էր լարերով։ Ահա, զանգեցի, վերցրեց հեռախոսը, ասեց, այո, ասի ախպերս բարև, ասեց բարև, ձեզ ասի Բադալյանին էի խնդրում, ասեց Բադալյանը ձեզ լսում, հա։ Ասի ճիշտն ասած, Բադալյան ջան, ձեր համար ինձ Սոս Պետրոսյանն է տվել։ Ասի անպայման ուզում եմ տեսնենք իրար ու ինձ լսեք, էլի մի հատ։ Ասեցի ես հիմա վատարող չեմ, ասի լսելու համար կարծում եմ վատարող լինելը հեչ կապ չունի։ Ու տենց աղջիկալացու համառությամբ վերջը ես մարդը համաձայնվեց, Սուրեն։ Առաջի անգամ կարծում եմ այդ ժամանակ եմ ամոթից գիդինը մտել, գնացի ու ինչ տեսնեմ, երջանկայի շապակ Հովանես Բադալյանը։ Որ չտեսա, ասի ոնց ես իս մարդուն եմ ասել, բարև ախպեր ես։ Ասենք այդ կարգի դե այդ երիտասարդ տարիները պատկերացնում եք, բոլորս էլ ջահել ենք եղել, այդ 17 տարեկան գյուղից քաղա գալ, լսեց ասեց, իսկ ինձ ձևից երկում այդ տղա,
ասի չգիտեմ, ասի շատ լավ ես երգում, դու անպայման պետք է ընդունես կոնսերվատորիա։ Գրեթե ասեց նոթա գիտես, ասի չէ, ասեց դու մեզ մի թեթև նոթա ես բարաբում, որ մի քիչ ճոգես, ասի լավ, հա, լավն է։ Ասեց կարծում եմ քո ընդունակությունները լավը կլինի։ Ասի դե տեսնենք։ Գնացել եմ տես մի թեթև բարաբել եմ ինքանա որ ճոգեմ, գրեթե ընդունվեցին կոնսերվատորիա Համլետ Գևորգյանը եւ ես համագործեցին իրենք։ Դե անցավահագին ժամանակին դե խնդրեմ մի հատ մի երգ մեծ եւ մեր հերոստատողի համար։ Մեծ սիրով։ Բայց չասեմ, չէ՞ վերջում ինչ եղավ։ Ավարտեցիք։ Չէ։ Չէ, այնտեղից է դուս անում, հանեցին։ Ես լավ վերջացնեմ ու երգեմ։ Իսկ հերիք է արդեն։ Հա, հա, չէ, հերիք, այս ուղղակի լավ մասաժ եմ անում, որ ես էլ տես։ Թեթև մասաժ։ Որ ինքը լավ սենց օրնում է ձեզ։ Ու ընդերից կատարվեց այդպես եւ հայրս ասեց տղա ջան, քանի որ դու հույսը դրել ես քո դիլակներին, հենց տենց կոպիտել ասեց էլի, ասեց գգաս գյուղում, ասեց այդ նման կոլխոզի պահակ արդեն տարիքով մարդա, կգնաս անդե պահակություն կանես, այդ ուսանողները քո խելքի բանը չի։ Վերջը զորով տարավ, հետո ընդունվեցի, այն ժամանակ մոդա էր, բան կար, չէ՞, կոոպերատիվ ինչ-որ ուսումնական հաստատություններ կար, մերոնց ցանկությամբ ընդունվեցի իրավաբանական, Սուրեն ջան, ավարտեցի, բայց դիպլոմ չվերցրի։ Մտածեցի, որ դա չի կարա իմ մասնագիտությունը լինի, եւ վերջապես որոշեցի, որ ես կարող եմ գցել։ Ես գցեմ, որոշեցի, որ պետքա անպայման ես գամ Հայաստան։ Ջավախքում տենց հարսանեկների բաները ուրախ հասնում, բայց հավատացեք, Սուրեն ջան, դա այն չէ, ինչ որ ես ուզում էի, որ ասենք սովորական, ինչ որ երաժիշտ լինես առիթների բանի ժամանակ։ Խնդրեմ։ Կկլնի, դες համար մեր հերոստատիտը։ Անպայման կլնի, անպայման կլնի։ Պատրաստ եք երգը, ես հիշեցնեմ, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով Chain Spasum KTM կայքը, ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները, կարող եք նաև հետևել մեզ մեր Instagram-յան էջում եւ Telegram-ում։ Ինչ եք երգելու մեզ համար։ Մի գեղեցիկ երգ երգեմ, որը որ այս վերջերս ոնց որ շատ եմ սիրում այդ երգը, Ավետ Իսահակյանի ստեղծագործություններից է, կփորձեմ երգել բինգյոր։ Երբաց եղան գարնանգանաչ դերները, քնար դարձան աղբյուրները բինգյոլի, շարվե շարան անցան զուխված ուղդերը, յարսել գնաց յայլաները մինգյոլի, շարվե շարան անցան զուխված ուղդերը, յարսել գնաց յայլաները բինգյոլի։ Շնորհակալություն, շատ շնորհակալություն։ Լավ, համեմեք, նաև Կարմիր Պղպեր, հա։ Ես կարծում եմ, որ որտեղ ենք, ջերոսն ենք դնելու ցիկը։ Չէ, մանգալի վրա։ Մանգալի վրա, ուրեմն մեր նկարումը կշարունակենք արդեն մանգալի մոտ։ Համեմում եք Կարմիր Պղպեղով։ Այո։ Նաև ի՞նչ եք անելու։ Կանաչի են դնելու, լիմոն են դնելու, մեկ էլ կարակ։ Եվ ֆոլգայով փափակում են հերմետիկ, աերոպորտի ուղղակի անում։ Ու արդեն գնում ենք դեպի մանգալը։ Շատ լավ, նկարումը կշարունակենք մանգալի մոտ։ Ահա, զուկը համենվեց, փաթաթվեց եւ դնում ենք կրակին։ Եվ դնում ենք կրակին։ Մի հատ որպես քրիստոնյա խաչակնք վենք, որ համով լինի։ Գնանք հենց ձեռների զորությունը ոնց է։ Բայց շատ բարձր չի զուկը, թե նորմալ է։ Չէ, նորմալ է։
Սա պրեմիերա չի, չէ՞, փորձել եք այս։ Չէ, մի անգամ փորձել եմ, ճիշտ ասած։ Պատրա Թոմսով եւ երեխեքն են սիրում։ Այս տարբերակով ցուկ պատրաստել։ Ես էլ որ այդքան շատ չեմ սիրում, ես հավեսով գերել եմ։ Իմ ձեռքի սարկազներ երևի դրա համար։ Կատուն տեսակ եկավ։ Հա, ձեր կատուն է։ Չէ, էսի ընդհանուր սենց ֆերմա։ Սև եւ սպիտակ կատուն։ Կենթաններ սիրում եք։ Շատ, չափից դուրս։ Չափից դուրս։ Ինձ հետաքրքիր է, այս բակում ծառեր չկան եւ չգիտեմ ինչ է լինելու այստեղ։ Սուրեն ջան, ծառեր այստեղ չի լինելու, լավագույն դեպքում կլինեն դեկորատիվ ծառեր, տույաներ, ուրիշ ծառեր, մեկ էլ վարդեր, որ այդ սպալիաների լուսամուտներ, որ բաց ես թողում, համարվա այդ անուշ բույրը, ասենք այդ ծառերի ծաղիկների, որ կարենաս շնչես ավելի համով քնես։ Ես մի քիչ երկար քնել սիրում եմ, որ ասենք մանավանդ էլ ստեղ հանգարող չկա, ստեղ լինելու է պես հետ կա, որ ընկերներով կանք ուրախանանք մեր համար հանգիստ։ Մնացածներ լը, տեսնենք այս պատերը մի քիչ պետք է բարձրանա, պետք է դեկորատիվ սվաղ լինի սիրուն ներքով, որ մի քիչ այդ արվեստի մարդու տան նման լինի, էլի։ Բարձր։ Ես կարծում եմ, որ մոտավորապես մի կես ժամ հետո արդեն պատրաստ կլինի վայելել ծուկը։ Համել կազմած կսովածանանք, էլի։ Հա, էլի։ Հա, իհարկե։ Շատ լավ։ Իմ ուտելու ժամը կգա։ Մարդիկ աբեդ են անում, ցերեկվա ես առաջ անգամ եմ ուտելու։ Իմը միշտ է ձևը, սխալա, բայց է ձևը։ Օրը մեկ անգամ եք սնվում։ Չէ, մի երկու անգամ, հետո արդեն օրը որ փոխվում է, մի հատ էլ ժամանակ։ Գիշերը փաստորեն։ Ահա, սուրեն, ես կարծում սխալ ռեժիմով եք ապրում։ Շատ սխալ է, բայց մի թեթև շաքարի հետ կապված խնդիր ունեմ։ Դե մի քիչ երկար որ նստում եմ այդ ժամերին, անկախ քեզանից արդեն մի բան պետքա փորձես, էլի։ Բունսավորը հետ կարելի նա տալիս նրանք, ովքեր որ շաքարի հետ խնդիր ունեն, շատ հաճախ սնվել եւ քիչ։ Հա։ Ես քաջատեղյակ եմ, խորթ եմ տալիս նաեւ ձեզ։ Շատ հաճախ եւ քիչ-քիչ, այսպես բաժիններով։ Ատենց էլ Սուրեն ջան, ասում է շատ հաճախ եք անցնում, էլի։ Հա, առասրել տունը պատերազմա։ Ճիշտն ասած, տանտերուին միշտ հետևում ասանունդին, որ ասեն նորմալ լինի։ Դե փարկասու տենց շատ չեմ նեղում, բայց գիտեմ, որ ունեմ այդ շաքարից մի քիչ ունեմ, սպասում եմ, հեսա համար գա։ Նաեւ ձեզ խորթ եմ տալիս շատ քայլել։ Եթե շատ քայլեք, ավտոյով եմ շատ քայլում։ Ջուր խմեք, վստահաբար շաքարի հետ հարցը կլուծեք, հետո դա այնուամենայնիվ հիվանդություն չէ, ասում են ապրելակերպ է։ Լավ, մի կես ժամ երևի, հա, 25 րոպե եւ կհանդիպենք սեղանի։ Կարծում նորմալ կլինի 25 րոպե։ Պետք է պատտենք, թե այսպես պիտի մնա։ Չէ, էսի թոմի քիչ մնա, հետո կպատտենք։ Բայց կարտոֆիլը երևի պետք է, հա, պատտենք։ Հա, արդեն ժամանակն է։ Ահա։ Ես լորից եմ, ես գիտեմ կարտոֆիլը։ Սուրեն ջան, դու ամեն ինչ գիտես, դու մեզնից լավ գիտես ամեն ինչ։ Կարտոֆիլը հետ վստահաբար։ Կհանդիպենք սեղանի շուրջ։ Անպայման։ Ահա։ Վերջապես ես կարողացա ձեր կնոջը համոզել, որ միանա վերջին պայն մեզ, թե։ Հա, այսօրեն ջան, գիտես, ես ինչքան եմ համոզել։ Հա։ Ուրեմն ասեմ, որ իմ կինն է, առաջու վերջի կինն է։ Շատ հյուրասեր, շատ համով բաներ է սարքում։ Փոխանակ իրը նկարի հենց եք նկարում։ Աղջիկ տղա, չէ՞։ Հա, ունեմ աղջիկ տղա։ Երկուսն էլ հիմա սպային գործին։ Աղջիկս պետական համալսարանի արևելագիտական բաժինն է ավարտել, հիմա տուրիստական գործակալությունում աշխատում։ Տղաս էլ շատ լավ սպորտսմեն էր, ճիշտ ասի։ Բազմիցս հայկական դրոշը առաջին պատվանդանին բարձրացել է դրսում, եւ դրսում, եւ ներսում, բայց հետո մասնագիտությունը փոխեց, հիմա ծրագրավորող աշխատում։ Շատ լավ։ Աստված պահապան ձեր ընտանիքին։ Շնորհակալություն, Սուրեն ջան։ Դե ներկացրեք ձուկ, միջալոց ես էի պատճառը, որ այս կաշին հիմա չկա, ամփույթ բացեցի ինքս, կներեք, մեր կարտոֆիլը, բայց խաչապուրի ավելացավ, որտեղից չգիտեմ, վրացական, խոստացված տղեմալին է այստեղ։ Այո։ Դե ինչ, բարյախորժակ։ Բարյախորժակ։ Շնորհակալություն, որ լավ սովածացել եք։ Մեզ ընդունեցիք։ Այո, քաղցած եք բոլորս։ Մենք էլ ենք շնորհակալ, Սուրեն ջան, որ հյուրընկալվեցիք մեր օջախում։ Ճիշտ ասած, այս նորաստեղծ տան մեջ պատվավոր հյուրերի ցանկում նաև դուք եք, շատ հաճելի է։
թողնիշտ անգամ տանդուրը բաց լինի, սեղանն էլ աղոհած լինի, պարշտակադով իրար տեսնենք, ուրախանանք ու Միկտոր էլ հասկիսենք։ Տիկինջան, դու էլ ապրես։ Ես ահավոր կաղցած եմ ժորդ կնայք։ Ինչ թվում անում։ Մե վայ չուտողին։ Հա։ Հա։ Հելը փորձեք։ Ոյս ենց ես մեջ տեղի համով մասը վերցնելը։ Ահը։ Ահը։ Համը հանեցի մի քիչ։ Ոչինչ, սաղ տորշնի է։ Հա։ Ահա, սաղ տորշնի է։ Հելը դեմ հիրոպ է։ Ինչ անեմ, մի քտորելի ես քաշեմ։ Ահը։ Շնորհակալություն առաջինը տղեմալի համար։ Չգիտեմ ով էր պատրաստել, բայց շատ համեղ էր։ Երեկինս Սուրեն ջան։ Շատ համեղ էր։ Ձուկը եւ կարտոֆիլը նույնպես անմահական են։ Մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվել։ Մենք էլ մարդուկանիք ջան ասենք, ջան լսենք։ Մեկ արդեն քեֆս լավ։ Լավ երեկո, ցտեսություն։ Հաջողություն ձեզ, հաջողություն ձեզ։ Շատ շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք իմ օջախում։ Միշտ այսպես ախարիտները իրար տեսնենք, ուրախանանք։ Սեղանի արժիններ ես կփակեմ, դուք կարող եք հանգիստ գնալ։ Գնացինք։ Ստեսություն։ Հաջողություն ձեզ։ Է, սիրելի հերոստատիտողներ, ափսոս, որ դուք չկարողացաք հանդեսել իմ այս գեղեցիկ մուտք ձեռներով պատրաստված այդ համեղ ձուկը։ Հաջողություն։ Совсем я созрел для решений. Притворяться устал от таких отношений. Натуральный во всем. И таким будет ужин. Я добавлю его, он для этого нужен. Кетч, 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 кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин. Торабика капучино. Enjoy rich and creamy foam with choco granule. Torabica cappuccino. Authentic cafe experience anytime, anywhere. Անուշիկս արդեն գալիս է։ Ինչ ցանկանայիր որ բերեի։ Ուրեմն տակ, կբերես հյուսիս ատլանտյան լոսոս, թայլանդական բրինձ, կաղամ բրոկոլի հունգարական, ֆրանսիական գինի կվերցնես, աչափի բերքից, ույնսոն թվից վերև չլինի, ու ալյուր չմորանաս։ Իսկ ինչ ալյուր, կանադայի հարավում աճեցրած սորենի ամուր տեսակներից ալյուր։ Ոչ քաղցրես, մարանի կալուր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Система Organic Control подтверждает безупречную природную чистоту масла Слобода. Слобода Organic Control – проверенное качество природного продукта. Իհարկե ջավախքում ապրելը աղասի Հունանյանի եւ իր ընտանիքի վրա ազդեցություն թողել էր։ Խանոցը բավականաչափ տարբերվում էր։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, մնացեք խաղությամբ։